Մի վայրկյան, մի վայրկյան։ Երեխայի թխվածքի հարցը լուծենք։ Համերհեմ ցավը տանեմ։ Ահա։ Կվերցնես։ Ահա։ Մի հատ էլ կտամ, Քարտեզ, մի հատ էլ երեխային։ Մեռնեմ քեզ, Աստված քեզ երկար կյանք տա։ Իմ թանկ վարչապետ ջան, Արշակունաց 44-51 բնակարան։ Սաղն էլ ճանաչում են անուն սրբսեա։ Ամբողջ մեր շենքը ձեզ է ընտրելու։ Ամբողջ իմ բարեկամությունը, բայց երկու քարտեզ եմ խնդրում։ Կակազում եմ, կյանքում չէի կակազել։ Վերցրեք, ստեղ նվեր կա, արծաթից մատանի արծիվի թևերով ուժ, խնդրում եմ։ Մեկ էլ ձեր ախրանաներին Երուսաղեմի փայտից հախաչե, բայց Աստված պահապան։ Ձեր ցավը տանեմ։ Էն կվերցնեմ, բայց Չէ, էլի խնդրում եմ, ում ուզում ես տուր, մեռնեմ արևից։ Չէ, լավ, Թող իմ չուզողները չուրախանան, որ չես ընդունել, անց երկու հատ քարտեզ տուր, ես ձեր հետ գնամ մինչև մեր շենք։ Ապրեք, մերսի։ Մեր թաղապետից, մեր Ավինյանից, բոլորից։ Շնորհակալություն։ Վայ, բարև ձեզ, բարև ձեզ, ցավը տանեմ։ Բարև ձեզ։ Դե, բայց որ ասում եք շենքը լրիվ մեզ ընտրում է Ես հաստատ, գիտեմ, հա։ հաստատ, ես լիֆտի փող եմ հավաքում, ես տաղին հարցրել եմ, հաստատ։ Բայց հավաքում եք, չէ, չեք տալիս։ Չէ, հավաքում եմ, դե որ մուծեն, իմիջիայլոց պարոն Ավինյանից է, շնորհակալություն։ Պետք է գան բերեն, այսքան որ է։ Շնորհակալ եմ։ Ում չէ, ժողովուրդ, ում չենք բարևել։ Ում չենք բարևել, մի քիչ որ մեծ թվով մարդկանց հետ ենք բարևում, խառնում ենք, կներեք, ում չենք բարևել։ Չնայած ում էլ երկու-երեք անգամ ենք բարևում, բարևն Աստծունն է, հիմա ի՞նչ է խանգարում։ Հիմա տենց է, առանձնահատկությունն է, կարող է մարդիկ նեղանան, բայց որ տասնյակ մարդկանց բարևելով հետո կողքից անդադ հարց են տալիս, շեղվում ես, կարող է եւ չֆիքսենք, ում ենք առաջանք։ Մոտենաք տենց որ Շնորհակալ եմ շատ, շնորհակալ եմ։ Բարև եղբայր ջան։ Քարտեզ, բուկլետ։ Հա ջան։ Հա, գալիս եմ, բա Ժորժ ջան, եկել եմ ձեզ հետ շփվելու։ Ուրիշ նպատակ իմ այստեղ գալը չունի։ Լավ եք։ Ձեր դեմքը ծանոթ է։ Շփվել ենք մենք նախկինում։ Բարև ձեզ։ Էլ ում չենք բարևել։ Էլ ում մնացածին բարևել ենք։ Ձեզ բարևել ենք։ Լավ եղեք։ Տիկնոջը չենք բարևել, հաստատ։ Ձեզ էլ չենք բարևել։ Բարև ձեզ։ Մեր բուկլետից և քարտեզից նվիրենք ձեզ։ Լավ։ Բայց ում քարտեզ նվիրում ենք, հետը մի հատ էլ բուկլետ ենք տալիս։ Կուսակցության մեջ եմ ձեր։ Շատ լավ, շատ լավ։ Բարև ձեզ։ Շատ շնորհակալ ենք, շատ Ինչի համար։ Ամեն ինչի համար, որովհետև ամուսինս աչքերը վիրահատել է։ Հա, առողջության ապահովագրությունով։ Այո, այո։ Իսկ քանի տարեկան է։ 65։ Այո։ Լավ է, լավ են վիրահատել։ Շատ գոհ է։ Երկրորդն էլ ամուսինն Իսկ իրոք ոչ մի գումար էլ չեք Ոչ մի վճարում։ գումար։ Ընդհանրապես սենց մտնում եք, վիրահատվում, դուրս եք գալիս։ Բոլորին է աշխատություն ենք տալիս։ Ոչ մի գումար։ Մտար, ոչ մի գումար։ Մտար, ճիշտ է, շատ սպասեցինք։ Ինչքան շատ։ Շատ, այո։ Դա գիտեք, տեսեք, Հերթ էր։ Տեսեք, ուրեմն կա, մենք առողջության ապահովագրությունը ունի մի հետևյալ առանձնահատկությունը։ Կա պլանային ընթացք և կա անհետաձգելի ընթացք։ Հա։ Հիմա որպեսզի Պլանայինի մեջ էինք։ Պլանայինի մեջ, այսինքն հազար ներողություն, հույս ունեմ վատ չինչի, եթե օրինակ մարդ այդ վիճակում 5 տարի սպասել է, մի ամիս էլ կարա Հա, սպասի, իհարկե։ երկու շաբաթ էլ կարա սպասի, Անհանգիստ չէինք որպեսզի հոսքերը մենք ճիշտ կառավարենք, որովհետև բժիշկներն էլ են, չէ, իրանք բացի առողջության ապահովագրությունից ուրիշ հաճախորդներ էլ ունեն, վճարովի տարբեր, մենք չենք կարա այդ մյուսին, բժիշկն է ֆիզիկական կարողությունների պակաս ունի, երկու հոգի այն մյուս ձևաչափի հիվանդների ա վիրահատում, երկու հոգի էս, երկու հոգի են, երկու հոգի էս, և այլն, և այլն։ Այսինքն, այդ ամենը կախված է դրա հետ։ Այդ օրը 80 հոգի վիրահատ։ Ոյ, տեսեք, առողջության ապահովագրությունով թե խա։ Տեսեք ինչ ասում։ 80 Հիմա տեսեք, այդ բժիշկը այդ օրը 80 հոգի կամ 4 բժիշկը, բայց այդ մարդիկ էլ են, չէ՞, ի վերջո, այդ բանում ինտերնետում նկարներ են ելնում, որ մեկ էլ ցույց է տալիս վիրահատարան, սենց բժիշկները աթոռներին փռված 9 ժամ, 10 ժամ, 15 ժամ վիրահատություններից հետո։ Ես նկատի ունեմ երբեմն այդ հետաձգումներին կամ դա հետաձգում չի, դա պլանային դեպք է, համար է նշանակվում և էլի եմ ասում, պետք է միշտ հիշել, որ բժիշկները միայն առողջության ապահովագրությունով չեն աշխատում, բայց նաև այս համակարգը հիմա կտեսնեք, որ բժիշկների թիվը կմեծանա, աշխատող, նրանք էլ ովքեր արտագաղթել են, հետ կգան։ Գալիս են արդեն գալիս են։ Գալիս են։ Դուք գիտեք ինչ շատ կարևոր է։ Եվրոպայից, Ամերիկայից 65 պլյուսները սա հետ են գալիս։ Լուրջ եք ասում։ Հա, գալիս են։ Հիմա 2025 թվականը առաջ տարին է մեր անկախությունից ի վեր, որ Հայաստանի քաղաքացիների արտագաղթը փոխարինվել է ներգաղթով։ Եվ ուրախ եմ, որ դուք էլ նաև դա տեսնում եք։ Շատ ուրախ ու շատ կուզենք, որ դուք մինչև վերջ Դե գիտեք ինչ, դա այս դեպքում արդեն ուզելով չի։ Եթե քվեարկեք, եթե ձեր ուզելը արտահայտեք քվեարկությամբ եւ 16-րդ քվեաթերթիկով քվեարկեք, հաճույքով։ Որովհետև երեխեքին։ Երեխեքը փոքր են։ Հա։ Ինչքան։ Մի հատ երկու հատ թխվածք տվեք երեխեքին։ 3 տարեկանին առավել։ Թխվածքներ։ Երեխեք, դուք էլ Պարոն վարչապետ, Հա ջան, բարև։ Այսօր օգտվել եմ այդ բժշկական, շնորհակալ եմ։ Հələ մի հատ պատմեք։ Եկեք, եկեք, ինձ հետաքրքիր է։ Տիկին Ավանեսյան։ Եկեք։ Նոր ստեղ երեխեքի, բարև ձեզ։ Էսա մի րոպե։ Կարևոր բան ենք խոսում։ Մի վայրկյան, մի գնացեք, խնդրում եմ, էսա խոսալու ենք։ Մի րոպե, եղբայր։ Տիկնոջ ամուսինը վիրահատվել է, աչքի, ասեց ճիշտ է, շատ սպասցինք, ինչքան եք սպասել, մի ինչ Մի 4 ժամ սպասել ենք։ Այդ սպասել է։ Հա, հերթը։ Այդ նկատի, հա, մի ամիս։ Ես ասում եմ, դա սպասել չի, դա պլանային դեպք է, եւ պետք է հաշվի առնել հետեւյալը։ Ի վերջո այդ բժիշկները միայն առողջության ապահովագրությունով չեն աշխատում։ Իրանք ուրիշ հաճախորդներ էլ ունեն, մենք չենք, այդ մարդիկ էլ գալիս վճարում են։ Մենք չենք կարող ասել իրանց մի վիրահատեք ընդհանրապես միայն եւ մարդիկ, ասենք օրինակ, ասում այդ օրը 80 հոգի վիրահատվել է առողջության ապահովագրությունով։ Դե տեսեք որ հիմա ձեր ազգանունը ի՞նչ է։ Խաչատրյան։ Պարոն Խաչատրյան, պատմեք ոնց եղավ։ Ուրեմն Արարատի մարզից եմ, Հովտաշեն գյուղից։ 20 տարի եղել եմ գյուղապետ։ Սերժի վախտով եւ Քոչարյանի վախտով։ Ես ցանկար այ հիմա լինեի գյուղապետ։ Այ հիմա։ Ցավը տան, լուրջ եմ ասում, հիմա լինեի։ Լավ, այդ էական չի։ Թողենք կրա։ Առողջության ապահովագրություն։ Տիկին Ավանեսյան, գնացել եմ Էլիտ Մեդ։ Իշխանյան։ Լավ բարեհամբույր ընդունել է մարդը։ Բայց ինչ առողջական խնդիր ունի։ Շագանակագեղձի բորբոքում։ Քար կա։ Ես գիտեի ուռուցք կա, բայց քար էր։ Հա, շատ լավ է։ Ընտիր, ընդունել են, ընտիր ճանապարհ են։ Ինչքան վճարեցիք։ Ոչ միլիոն, մա։ Ես գումար վերցրել էի, բայց չեմ վճարել։ Գրպանս գումարով գնացել էի։ Բայց Հա, հիմա այդ գումարը գնում է թոռնիկներին, ճիշտ է։ 100%-ով, 100%-ով ձեր ցավը տանեմ։ Շնորհակալություն։ Հա, եղբայր։ Շնորհակալություն։ Լավ եղեք, եղբայր, լավ։ Ում չբարևեցինք, կներեք։ Կներեք։ Լավ եք, քարտեզ նվիրենք ձեզ եւ բուկլետ։ Միշտ առաջ։ Շնորհակալ եմ։ Վայ, էս ով է։ Բա մենք քեզ համար թխվածք ենք բերել։ Չտանք քեզ թխվածք։ Իսկ քարտեզ սիրում ես։ Քարտեզ սիրում ես։ Իսկ սենց բուկլետ սիրում ես, որ տաս տատիկը կարդա։ Էդ էլ ես սիրում։ Իսկ կարող է տատիկը սիրի թեյի հետ, հետո հյուրասիրես դու տատիկին։ Բա ով, ուրեմն տատիկին քո թխվածքը կնվիրենք մենք տատիկին։ Շնորհակալ ենք շատ։ Լավ եղեք, լավ եղեք։ Դնենք մեր բանի վրա։ Շնորհակալ եմ շատ։ Լավ եղեք։ Բարև եղբայր։ Բարև ձեզ, լավ եք։ Մեր քարտեզից նվիրենք ձեզ։ Ունեք։ Բուկլետ էլ նվիրենք։ Շատ ասի։ Ես եմ շնորհակալ մի քանի Ձեզ շնորհակալ եմ։ Ձեզ էլ համբեր, ինչ մենակ ինձ։ Ձեզ էլ, ձեզ ավելի շատ համբերություն։ Բարև ձեզ, նվիրենք մեր քարտեզից ձեզ։ Բարև ձեզ։ Նվիրենք։ Շնորհակալություն։ Եվ բուկլետ մեր նվիրենք։ Քարտեզ եմ ուզում։ Հա, կներեք, մոռացանք այդքան, այդ էս հաստա այստեղից կպցնեմ, այստեղ կպցնեմ, որ կպնի։ Շատ լավ։ Շնորհակալ եմ։ Բարև եղբայր։ Տաղեսա։ Հա, ուրախ եմ։ Թոռնիկների հետ։ Ստեղ է ապրում։ Հա, ես։ Հա, ես ասում եմ Հովտաշատից, Հովտաշենից։ Հովտաշենից։ Իսկ հələ մի բան հարցնեմ, եկաք հատուկ Երևանում, այդ նշանակման մարզում այդ ծառայությունը չկար։ Մարզում կար, ուղղակի այդ տնօրենը Իշխանյանը, այդ հիվանդանոցի մեզի ծանոթ է, Հա։ մտերիմ է։ Նկատի ունեմ մարզում, որ ասենք օրինակ ծանոթ չլինեն, նույն կարելի էր, հասանելի էր մարզում։ Հա, կարևոր, որովհետև մենք հիմա ամեն ինչ անում ենք, որ զարգացնի, որ նաև ճանապարհածախսի վրա մարդիկ գումար, չնայած թռնիկներն եկել տեսել ա, ոչ։ Շնորհակալ ենք, շնորհակալ ենք։ Բարի ձեզ, քարտեզ ունեք։ Ահա։ Պարոն Ավինյան, էս ինչ եք սարքում ստեղ, նորոգում։ Հա, բարև ձեզ։ Էս ինչ ենք անում։ Այս կառավարության ֆինանսավորմամբ մեկ էլ քաղաքապետարանի միջոցներով սարքում այս կոյուղագիծը։ Ես գիտեք մի հատ ինչ եմ լսել, ասում են այս պլաստմասի խողովակները, որ իրանց կապերը եթե հատուկ որակով չարվի, հետո պրոբլեմ է առաջանում։ Մոռացել եմ, այ Խուդաթյանին ոնց որ ասել եմ ու Տիգրան Խաչատրյանին, Ավինյանին մոռացել եմ ասեմ, որ այդ պատկերացրիք չէ։ Այս ստիկերը ասում եմ մեկ-մեկ որ թուլ է ալնում, լավ բանա հոսք ա ունենում, արդեն ամբողջ գործը փչացավ էլի։ Դրա համար այդ բաներին, ստիկներին պետքա հատուկ ուշ։ Դրա համար, Այսօր Ինտերուբեկ ուղղակի տարանք, այդ խողովակները որ ուներ, պարոն վարչապետ, ես բաներ մասնակցել եմ։ Սենց երկու հասցե ունենք կառավարության ֆինանսավորման, որ սենց սարքում ենք, էլի։ Բարև ձեզ, եղբայր։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Քարտեզ, բուկլետ նվիրեցին, քարտեզ էլ նվիրենք։ Շնորհակալություն։ Ստեղ եք ապրում։ Ես բաշեմ Լեննականից եմ, ես ապրում եմ Երևան։ Բա ստեղ ինչ եք անում։ Հajduk ձեզ համար։ Եկել եք, հա։ Եթերով եք տեսել։ Այո։ Ուրախ եմ շատ։ Եկել ենք, Ուրախ եմ։ Դե Գյումրի էլ են գալու, Գյումրի էլ են գալու իհարկե։ Բարև եղբայր։ Քարտեզ նվիրեմ ձեզ։ Եւ բուկլետ։ Լավ եղեք, եղբայր։ Բաշեմ հնարավոր է դա ասեմ։ Ուզեմ ձեր մոտ ընդունելության կամ հajduk հարցով կա։ Եղբայր, դե հիմա սենց ոտի վրա չի լինի քննարկել տենց հարցեր։ Բարև ձեզ, եղբայր։ Լավ եք։ Լավ ա ձեր տրամադրությունը։ Քարտեզ նվիրեմ ձեզ եւ բուկլետ։ Եղբայր, եթե կարիք կա, օգնականը ստեղ ա։ Հա, կամ էլ Բաղդասարյանին։ Կարծեմ ինքն էլ ա ստեղ, բայց ամեն դեպքում Գյումրիի ման լինելուն տեղ է կարակ մոտ։ Դե ուրեմն մոտեցեք, կամ օգնականին, Տիկին Դավոյանին, կամ Նազելին Բաղդասարյան մոտեցեք։ Ահա, խողովակները դրած են։ Խողովակները դրած են։ Բարև ձեզ։ Ո՞նց եք, եղբայր։ Շնորհակալ եմ, դուք լավ եք։ Մեր բուկլետից, մեր քարտը։ Հաջողություն եմ ցանկանում։ Շնորհակալ եմ։ Որտեղ եք ապրում։ Ստեղ։ Լավ ա, ո՞նց ա տրամադրությունը։ Շատ լավ։ Թաղը ո՞նց ա տրամադրված։ Լրիվ, Ընտրությունների բարձր մակարդակում։ Հաստատ։ Այո, այո։ Այսինքն կարող ենք հաշվարկ անել, որ բարձր տոկոսով ձայներ կստանանք ստեղ։ Միանշանակ։ Շնորհակալ ենք։ Դե բարևներս մեր ձեր թաղամասի բնակիչներին։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Լավ ա ձեր տրամադրությունը։ Քարտեզ նվիրեմ եւ Ընտրակ ընդունում շատ լավ։ Ընտրություններից դուրս լավ չի լինում, դե Դե սենց լավ է, էլի, միշտ լավ է լինում։ Ուրախ եմ, եղբայր։ Լավ եղեք։ Լավ եղեք, լավ եղեք։ Ինչ կա, տեսնենք, Բաքվում ով կա, կա մարդ, թե չկա, թե բոլորը դուրս են եկել։ Եղբայր, բարև ձեզ։ Ո՞նց եք։ Որտեղ եք ապրում դուք։ Լավ եք, տրամադրություն ձեր ո՞նց ա։ Խի ոչինչ, եղբայր։ Լավ է, էլի ոչինչ։ Կարող է, գիտեք ինչից է լինի, որ տրամադրություն շատ լավ չի, այդ ծխելուց բանից կարող է լինի, գիտեք։ Դե ծխել է, բոլորն է ծխում են։ Բոլորը չեն, հիմա ավելի շատ մարդ է։ Առողջության մասին մտածում է, չի ծխում։ Ահա, բա ուզում ենք դուք էլ ձեր առողջ, դուք քանի տարեկան եք։ Ճիշտ բայց այս տարի թոշակը արդեն ավելացել է, այդ ավելացած թոշակը մի ծխախոտի վրա եք ծախսում։ Չէ էլի, չէ էլի։ Կլինի աղբոր նման, էլի, գոնե այդ ավելացած մասը ծխախոտի վրա մի ծախսեք, էլի։ Հա, իսկապես։ Ես 2004 գիտի, օրը ինչքան եք ծխում։ Մի 5 հատ, 6 հատ։ Ա, չեք ծխում համարը։ Հատիկ, չէ՞։ Հա, ոչ։ Ես օրը երկու պաշկա ծխում էի, ու թողեց 2004 թվին։ Ու շատ լավ է, ու հիմա հետահայաց որ նայում եմ, զարմացած եմ, ես ոնց էի ծխում ընդհանրապես։ Բարև եղբայր։ Քարտեզ նվիրեմ։ Այո։ Որտեղ ես ապրում դու։ Շենգավիթ, ներքին Շենգավիթ։ Ուրախ եմ շատ, եղբայր։ Լավ ես։ Դպրոցական ես։ Լավ ես, սովորում, նկարվենք։ Ես երաժշտության դպրոցում եմ սովորում։ Հա, ինչ ես նվագում։ Դաշնամուր։ Լավ ես նվագում։ Որոշել ես կենտրոնանաս պրոֆեսիոնալ։ Մրցույթին եմ մասնակցել, առաջին տեղ եմ միացել։ Շատ ապրես։ Ինչ ես նվագել, ինչ ես կատարել։ Յոհան Սեբաստիան Բախ, մեկ էլ Յուրի Շողովսկի։ Ուրախ եմ շատ։ Լավ եղի, հաջողություն եմ մաղթում, եղբայր։